Nu uitați să dați like, să lăsați un comentariu și să distribuiți acest material video pe alte rețele sociale.
Asta le-a intrat tragedia la identitatea stadiului om. Azi de vă tot ce sunt, în macro, ne va vorbe, ne va vorbe, pentru că azi. Tu ați fac de doricime, să-mi dă borața, zice, vezi pe cum de mai ce vezi și am văzut mor. Ală ce a fărut lui Părerul și cum a fărut lui Părerul și multe temi de bani în lui Iliad în cât de viață. Părtii ce a răzit să mă noastră tu a rastuat un loc a fost bani cu tunii. Postovanie este doar când i-am văzut vaca sfatului. Asta-mi dă-i să tu mergi azi nimic, am dă-i să rog vezi, tu s-a răsfat, postovanie anima pe tigere ca și vă dați moate. Acolo e morfat, e mocul sărbot. Ai gemie mici, e vabitiană, s-a vitenița men, e vierbă, s-a uceană, s-a răgă ce sub, ori pe sub, s-a venea ca ne-a sfat. Să ai care în mereu Iisusi Hristosi, vor arjania în lăsanite voți, paravanița mie veche în zece, tot e vos. Amina ta, pe la sfați mei, Iisus țări e vor vesti. Iar din cum se putea, mi-i de mori, paravanția, reșta ta, spunea tarea lui, se marșa, avarea lui, paracia sfați în care, paracia sfați în care, oh.
Amen. Mi-a ținut de banca sfârșită, mai ușor. Vor hamsta el mărna la biserică, vă ascultă să ne minuștule. Am făcut elit, mă tăiat la cezăr, Hristos a spus mereu, mă am văzut, mă poveresc, mine ti se poieră de mine, dar am rachit în dorie, să-l bunul, să copui, ghețoz mereu. El e în sala mutrială, stela acest suc în cap, ghețoie vorbea, orbea. Să-l faci năguința Tui Cosinche, nație, pâncutea loc bonului,
Լծվեց կախարդներով և նրան բազում այլազգի որդիներ ունեցան։ Նրանց երկիրը լծվեց ոսկով ու արծաթով, նրանց գանձերին թիվ չկար, նրանց երկիրը լծվեց երիվարներով, նրանց ռազմակարգերին թիվ չկար, նրանց երկիրը լծվեց իրենց իսկ ձեռքերով կերտած գարշելի կուրքերով, և նրանք երկրպագեցին նրանց, որ իրենց մատներն էին ստեղծել։ Ստորացավ մարդը, գետնամած խոնարվեց տղամարդը, ես չեմ ների նրանց։ Արդ, տիրոջ սարսափից ու նրա փառքի զորությունից գնացեք քարերի տակ մտեք, հողի մեջ թաքնվեցեք, երբ նա կհարմի երկիրը պատուհասելու։ Տերը նայում է բարձունքից, իսկ խեղճ մարդը խեղճ ու ողորմելի է։ Մարդկանց ամբարտավանությունը պիտի խոնարվի ու այդ օրը միայն Տերը պիտի բարձրանա։ Մեծ է Տեր և օրհնյալ է հույժ իքաղաք Աստուծո մերով Իլյարոն Սուրբ Նորա։ Ընթերցումս Պողոս Առաքյալի հռոմեացիներին ուղված խրտից է։ Իսկ արդ, ինչ ասենք այս մասին, եթե Աստված մեր կողմն է, ով կլինի մեզ հակառակ։ Նախ, որ իր որդուն իսկ շքնայեց, այլ մեր բոլորի համար մահվան մատնեց նրան, էլ ինչպես մեզ չի շնորելու ամենայն ինչ նրա հետ մեկտեղ։ Ով է, որ մեղադրելու է Աստծուն տվյալներին, Աստված է, որ արդարացնում է, իսկ արդ, ով է, որ դատապարտելու է, Քրիստոս Հիսուս է, որ մեռավ, մանավանդ, որ հարություն է լարավ, և Աստծու աչում է, և բարեխոս է մեզ համար։ Արդ, ով պիտի բաժանի մեզ Քրիստոսի սիրուց, տառապանքը, թե անձկությունը, թե հալածանքը, թե սովը, թե մերկությունը, թե վտանգները, թե սուրը, ինչպես գրվածել է։ Քեզ համար ենք մեռնում ամեն օր, համարվեցինք որպես ոչխար սպանդի համար։ Բայց ո՞ այս բոլորից էլ ավելի հաղթական են դուրս գալիս նրա միջոցով, որ սիրեց մեզ, որովհետև վստահ եմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ այլ բաներ, որ այժմ կան, ոչ գալիքները և ոչ զորությունները, ոչ բարձրություն, ոչ խորություն և ոչ մի ուրիշ արարած չի կարող բաժանել մեզ Աստծո այդ սիրուց, որ կա մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Ճշմարիտ եմ ասում Քրիստոսով և չեմ ստում, ճշմարտանքս է ինձ բկայում Սուրբ Հոգով, որ մեծ տրտմություն է ինձ և անհատմունքսավ իմ սրտին,
Որովհետև ես ինքս երթունով փափագում էի նզովել Քրիստոսից, իմ ազգակից եղբայրների համար, որ իսրայելացիներն են. Նրանցն է որդեգրությունը, հարքը, ուխտերը, օրենսդրությունը, պաշտամունքը և խոստումը. Նրանցն են նահապետները, նրանցից է նաև Քրիստոս ըստ մագնի, և նա է բոլորի վրա հավիտյանս, Օրհնյալ Աստված, ամեն։ Կարելի չէ, որ Աստծու խոսքը գետնին մնա, որովհետև ոչ բոլոր նրանք, որ Իսրայելի ցեղից են, իսրայելացիներ են, ոչ էլ բոլորը, որ Աբրահամի սերնդից են, որդիներ են, այլ Իսահակի անունով քո սերունդը պիտի կոչվի։ Այսինքն թե մարմնի որդիները չեն, որ Աստծու որդիներ են, այլ խոստման որդիներն են համարվում որպես սերունդ։ Կանզի այս է խոստումը, որ ասում է, թե այս ժամանակում պիտի գամ, և Սարան որդի պիտի ունենա։ Եվ ոչ միայն այս չափ, այլ նաև Ռեբեկան, որ հղացավ մեր հայր Իսահակից նույն անկողնում, որովհետև քանի դեռ տղաները չէին ծնվել, և քանի դեռ բարի կամ չար բան չէր գործվել, որպեսի Աստծո ծրագիրը ըստ ընտրության հաստատվի, ոչ թե գործերից, այլ նրանից, ով կոչեց։ Նրան ասվեց, թե ավագը կրտսերին պիտի ծառայի, ինչպես դրված էլ է, թե Հակոբին սիրեցի և Եսավին հատեցի։ Իսկ ա՞ր, ինչ ասենք, միթե կա անարդարություն Աստծուց, թավ լիցի, որովհետև ասում է Մովսեսին, պիտի ողորմեմ, ում ողորմելու եմ, և պիտի գթամ, ում գթալու եմ, ուրեմն դա կախում չունի նրանից, ով կամենում է և ոչ էլ նրանից, ով ջանում է, այլ Աստծուց, որ ողորմում է։ Քանզի գրվածքն ասում է Փարավոնին, թե նրա համար քեզ գրգռեցի, որպեսի ցույց տամ իմ զորությունը քեզնով, և իմ անունը հռչակվի ամբողջ երկրով մեկ, ապա ուրեմն ողորմում է, ում ուզում է, և կարծրացնում է սիրտը նրա, ում ուզում է։ Իսկ արդ, կասես, թե էլ ինչու է մեղադրում, քանի որ նրա կամքին ոչ ոք չի հակառակում։ Արդ դու, ով ես, մարդ, որ հակառակում ես Աստծուն, միթե ստեղծվածը կասի իր ստեղծողին, թե ինչու այդպես ստեղծեցիր ինձ։ Վրուտը իշխանություն չունի կավի վրա, նույն զանգվածից անոչ լինելու, մեկը պատվական, իսկ մյուսը հասարակ։ Եթե Աստված ուզենար բարկությունը ցույց տալ և հայտնի դարձնել իր զորությունը, նա, որ համբերեց մեր հրատարությամբ, խորհրդության համար պատրաստված բարկության առարկա անոթների հանդեպ, որպեսի հայտնի դարձնի իր փառքի հարստությունը ողորմության արժանացած անոթների վրա, որոնց պատրաստեց փառքի համար, և որոնց մեզ կանչեց ոչ միայն հրյաների միջից, այլ նաև հեթանոսների, ինչպես և ասում է Օսեի գրքում. Նրան, որ իմ ժողովուրդը չէր, ինձ ժողովուրդ պիտի կոչեմ, և չսիրվածը սիրեցյալ, և այնպես պիտի լինի, որ այն տեղում, որտեղ ասվեց նրանց, թե դուք իմ ժողովուրդը չեք, այդ նույն տեղում նրան կենդանի Աստծու որդիներ պիտի կոչվեն։ Ես այն աղակում է Իսրայելի մասին, թե եթե Իսրայելի որդիների թիվը լինի ինչպես ծովի ավազը, մի փոքր թվով մնացորդ պիտի մնա նրանցից, որովհետև վճռական և անհապաղ մի բան է կատարվելու արդարությամբ, այդ վճռական բանը Տերն է կատարելու երկրի վրա։ Եվ ինչպես ասում է Եսային, եթե զորությանց Տերը մեզ սերունդ թողած չլիներ, կլինեինք ինչպես Սոդոմը և կնմանվեինք Գոմորին։ Իսկ արդ, ինչ ասենք, այն, որ հեթանոսները, որոնք արդարության հետևից չէին գնում, հասան արդարության, այն արդարության, որ հավատից է։ Ալելույա, ալելույա, ուրախ եղիցին ամենեքյան, որ գուսացյալ եմ իքեզ, հավիտյան ծնցասեն և բնակես ես դույի նոսա։ Ալելույա, օրդի։ Ասի ասլան
նման է ցավարկայություն, երկրից առն որ սերմանե, սերմն բարյակարը գյուրում, եւ իգուն լինել մարդկան, եկն թշնամին օրա, եւ ցանյակի վրա որոմն ի մեջ ծորենույն եւ գնաց, եւ իբրև բուսավ խոտն, եւ արար բտուղ, ապա երևեցավ եւ որոմնն, Մատուցյալ ծառայքն տանուտի առն, ասենց նա տե, ոչ բարիսե, վեր ոչ սերմն բարիսե, մանեցեր ագարակի քուրում, ար, ուստի ունիցի զորոնն, եմ նա ասենց նոսա, այդ տշնամյարեր զայն, ասենց նա ծառայքն, կամ իստի երտիցում, կաղիցում զայնի բատ, եմ նա ասենց նոսա, Մի գուցե, մի չեր կաղիցեք զորոմնան, Եվ ծորյանան ընտմինի բազ խլիցեք, թուն թուք երկոցուս ծաջերի միասին, Մի չերի ունձս, երի ժամանակի ընձոց, ասացի ծնձողսըն, Կավեցեք նա զորոմըտ և կապեցեք զայտ, Խրծունս արի այրեք, Եվ ծորյանան ժողովեցեք, իչ տեմ Ia nu spăștăm ei la otit,
Thank you.
Oh.
բազատության փորիներն է բաղս եւ համարձակապես կողելով ահաղակել ընտոսի եւ ասել Thank you.
Ștefanosina Havăta Eva Menai Sărbor, Ierici Jata Chisor Patarat, Amace. Să-mi zice
գուրջուն կենտանության մարկ է վերսը, սորա ապշորյա սերը սաստածություն եմ զնձալի, հաղաղաղություն ամենայն աշխարի, սրբո են եղեցոյ եվ ամենայն ուղատար, եպիսկոպոսապետին մերո եվ պատվական այապետին, ամենայն այոս տյարն տյարն կարեքնի սրպազնակույն կատողի դոսին, եվ առառատյան այնապետական թե միս բարեքնան բանաշնոսական փոխանորդին, տյարն ավասանդա սրպազան արգ եպիսկոպոսին, եվ տանայիս որես պատարան եվ ասնձորության եվ ապտության տաղսավորհած Քրիստոնեք եվ իշխանած ընվար եվ աշիտար աջեցուք եվ խնձեցուք եվ ասնոքոց ռանգոցելոս եվ սարավել ասանգության ապունապետաց ընմերոց եվ շինողաց սրպո եկելեց Thank you.
Այսօր ցուրտ աստվածածի տուպի գտնվելու ծոնը։ Տուպի գտնվելու ծոնն է։ Աստվածածի նվիրված տարվա մեջ 7 տոներ ունենք, և այդ տոներից մեկը այսօրվա տոնն է։ Ինչ պատմական իրողություն հետ է կապված այս տոնը։ Մաղաքյա Պատրիարք Օրմանյանը հետևյալ տեղեկությունն է տալիս այս տոնի մասին. Գոտու գյուտի նման, դրանից քիչ հետո տուպի գյուտն է մեջտեղ եկել։ Գալբիոս և Կանդիդոս անունով իշխանազուն հույն եղբայրներ Երուսաղեմ ուղտի են գալիս։ Զանազան կողմեր ման եկած ժամանակ լսում են, որ Գալիլեո անունով անհայտ մի գյուղի մեջ հրյան մի կնոջ պառավիտան մեջ հրաշքներ են տեղի ունենում։ Եվ հետաքրքրվելով տեսնում են, որ այնտեղ մի փոքրիկ սնդուկ կա, որի մեջ պահված է Աստվածածնի գլխադիրը, գլխաշորը։ Իրենք էլ են ուխտի գնում, սնդուկի չափով ուրիշ մի սնդուկ իրենց հետ տանում են, և վրան գցելու մի ծանր ծածկոց են պատրաստում։ Ծածկոցը դնելու պատրվակով գլխադիրի սնդուկը վերցնում են, փոխում են սնդուկները և ուղիղ գալիս Կոստանդնապոլիս։ Վերուն և Լևոն Կայսերորով, այսինքն 457-ից 474 թվերին, 5-րդ դարի 2-րդ կեսին, մեծ թափորով և պատվով զետեղում Սուրբ Աստվածածնի եկեղեցու մեջ։ Եվ հուլիսի 2-ին էլ հատուկ տոն են հաստատվում է հույների մեջ։ Այդ տոնն էլ մեզ ծանոթ չի եղել մինչև Սիմեոն Երևանցի կաթողիկոսը 1774 թվականին հրատարակած նոր տոնացույցի մեջ դրել է այս տոնը այս օրը, որը պատահում է հունիսի 14-ին մինչև հունիսի 18-ը ըստ մեր եկեղեցու տոնացույցի։ Ուրեմն այս տոնի, այս իրողության հետ է կապված այս տոնը։ Ուրեմն Աստվածածնի տուփը, որի մեջ պահում էր իր գլխաշորը, այդ տուփի գտնվելու, ինչի համար, որովհետև այդ տուփի միջոցով բազմաթիվ հրաշքներ են եղել։ Եվ այս տոնը ընդհանրապես սրբերի տոները, սրբերի նշխարները, սրբերի տարբեր առարկաներ, օրինակ Աստվածածնի գոտու տոներ ունենք։ Ինչի համար է հիշեցում է ես։ Հիշեցում ավետարանը, հիշեցում Աստծո պատվիրանին, հիշեցում երկնքի արքայության համար։ Այսօրվա ավետարանը հետևյալն էր ասում։ Նա մեկ ուրիշ առակ էլ նրանց առաջ դրեց և ասաց մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Երկնքի արքայությունը նմանվեց մի մարդու, որ իր արտի մեջ բարի սերմ սերմանեց։ Եվ երբ մարդիկ քնի մեջ էին, նրա թշնամի եկավ և ցանած ծորենի վրա որոմ ցանեց ու գնաց։ Եվ երբ ծորենը բուզավ և պտուղ տվեց, ապա երևաց և այն որոմը։ Տանտիրոջ աշակերտ, տանտիրոջ ծառաները մոտեցան և ասացին նրան. Տեր, չէ՞ որ դու արտի, քո արտի մեջ բարի սերմ սերմանեցիր, ուրեմն որտեղից է այդ որոմը։ Տերը ասաց նրան, թշնամի մարդ է արել այդ։ Ծառաները նրան ասացին, կամենում ես, որ գնանք և քաղենք, հանենք այն։ Եվ Տերը նրան ասաց, միգուցե որոմը քաղելիս, ծորենն էլ նրա հետ արմատախիլ անել, թողեք, որ երկուսն էլ միասին աճեն, մինչև հունձը։ Եվ հնձի ժամանակ ես ընդողներին կասեմ, նախ այդ որոմը քաղեցեք և
դրանից խրցեք, կապեցեք այրելու համար, իսկ ծորեն հավաքեցեք իմ շտեմարանների մեջ։ Այս էր այսօրվա ավետարանը։ Ինչ է որոմը։ Որոմը անպետք բույս է, հացահատկի նման բույս է, մորախոտ է, որը շատ նման է ծորենին, դժվար է տարբեր է։ Բայց ասում են, եթե որոմը հանկարծ ծորենի հետ խառնված լինի, աղաս և պալուր անես ու տես, սրտ խառնուտ և գլխապտույտ է առաջանում։ Այսինքն անպետք մի բույս է։ Հիմա ոչ շատ չտանջվենք, թե ինչ էր նշանակում այս ծառակը, մի քիչ ավետարանում մի փոքր ավելի ներքև, մերտեղ Հիսուսն ինքը բացատրեց այս ծառակը։ Ինչ է ասում։ Այն ժամանակ Հիսուս արձակելով ժողովրդին տուն եկավ, աշակերտները մոտեցան նրան և ասացին, մեկնիր մեզ համար արդի որոմների առակը։ Նա պատասխանեց և ասաց, այն, որ սերմանում է բալի սերմը, մարդու որդին է, իսկ արդը այս աշխարն է, բալի սերմը նրանք են, որ արքայության որդիներն են, իսկ որոմը չարի որդիներն են, և թշնամի, որ այն ցանեց, Սատանան է, իսկ ինձ այս աշխարի բաղճանն է, և հնձողները հրեշտակներն են, ինչպես որոմը հավաքվում է և կրակի մեջ այրվում, այնպես կլինի այս աշխարի բաղճանին։ Մարդու որդին կուղարկի իր հրեշտակներին և նրանք կհավաքեն նրա արքայությունից բոլոր գայթակղությունները և նրանց, որ անօրենություն են գործում, և կգցեն նրանց բոցավար հնոցի մեջ, այնտեղ կլինի լաց և ատամների կրճտում։ Այն ժամանակ արդարները երկնքի արքայության մեջ կծակեն ինչպես արեգակը, ով լսելու ականջ ունի, թող լսելու ասում է մեր տես։ Ուրեմն, բարի սերմը Աստված ցանեց այս աշխարի մեջ, դրախտում ցանեց ետ դեռևս բարի սերմը։ Ինչ ասաց Ադամին։ Ասաց, բոլոր ծառերի պտուղներից կարող ես ուտել, բայց միայն այս մի ծառի պտղից չուտես, որովհետև այն օրը, որ կերար, կմեռնես մահով։ Ինչ եղավ, թշնամին եկավ, հակառակորդը։ Սատանա բառը նշանակում է հակառակորդ։ Սատանան եկավ և Ադամին ասեց, չես մեռնի, կեր, Աստված կդառնաս։ Որոմ ցանեց։ Եվ այդ օրվանից սկսած աշխարի մեջ որոմ ցանվում, մինչև այսօր, ու պիտի շարունակվի ցանվեն։ Եվ ցանողներն ովքեր են, երբ ծառաներն եկան, տիրոջ հարցին, ով արեց, ասում է, թշնամի մարդ արեց, ուրեմ բոլոր որոմ ցանողները թշնամիներ են։ Սկսած աղանդավորական ուսմունքների մինչև այսօրվա տարբեր տեսակի իզմերը, բոլորը որոմ են ցանում, մինչև այսօրվա տարբեր տեսակի ազատություններ խոստացողները, մարդու ազատություն, անձի ազատություն, չգիտեմ, երեխայի ազատություն, կնոջ ազատություն, ընտանիքի, չգիտեմ, սա որոմ են ցանում, որտև այդ ճշմարիտ ազատությունները ավետարանում արդեն իստ Աստված տվել ամեն։ Աստծո օրենքների մեջ արդեն իստ տված են մեզ։ Սրանք որոմ ցանողներ են։ Սրանք Աստծո օրենքին հակառակողներ են։ Եթե հակառակող չեն, ինչու Աստծո օրենքը չեն բարձրացնում և ասում, սա է մեր օրենքը, սա է մեր սահմանադրությունը, սա է մեր օրենսդրությունը։ Այդ մերժելով Աստվածային պատվիրանները, օրենքները մեջտեղ են հանում իրենց օրենքները, որը որոմի շատ նման է, ինչու, որովհետև որոմը շատ դժվար է տարբերել ծորենից, պիտի մեծ փորձառություն ունենաս գյուղատնտեսության մեջ, որ կարողանաս տարբերել ծորենից որոմը, ճիշտ այսպես է, քանի որ մարդիկանց մեծ մասը Աստվածային օրենքի, Աստվածային Սուրբ Գրքի, Աստվածային պատվիրանների
իմացության մեջ տկար ու թույլ են նամանավանդ մեր օրերում։ Գրեթե բոլորս չկանք դրա մեջ։ Ինչ որոմ ասես հրամցնում են եւ բարի անունների տակ։ Ձեր փրկության համար, ձեր կյանքի համար, ձեր իրավունքների համար, ձեր ազատությունների համար եւ նման բաներ։ Ծորենի փոխարեն, որովհետեւ շատ նման է ծորենի, անենց բաներ են, անենց անուններ են դնում, երեխայի իրավունքներ ենք պաշտպանում, ձեր կյանքն ենք փրկում վիրուսից, որ չես կարան դիմա խոսես, բայց որ մեղքով մարդ արդեն մահվան մեջ է, ինչ ես փրկում, մեռած մարդու ինչն ես փրկում, ստամոքսը, որ մինչև դժոխ գնալը մի քիչ էլ լցնի, ուրեմն այս առակը իր նաև աստվածաբանական տեսական մեկնությունն ունի։ Իմաստավորի Հովհան Ոսկեբերանը խոսում է աղանդավորների մասին, որոմը հերցվածները եւ աղանդներն են, որ տարածվում են աշխարհի մեջ։ Եվ երբ այդ որոմը ցամում, ասեց, թշնամի մարդ է արել, երբ որ քնած գերիք, այ երբ որ մենք քնում ենք, թմրում ենք, ննջի մեջ ենք ընկնում, ասում ենք, այս ինչ լավ է, ոչ մի բանի կարիք չունենք, ապահով ապրում ենք, ոչ նեղություն ունենք, ոչ միշտ ունենք, ոչ կարիք ունենք, ոչ մի բան, այս թմրած ժամանակ սատանան գալիս է եւ այդ որոմը ցանում է մեր մեջ։ Բայց երբ որ մարդ հարթուն լինի, հոգևոր առումով հարթուն, հսկող լինի, աղոթող լինի, ծանոթ լինի աստվածային օրենքներին ու պատվիրաններին, Սուրբ Հայրերի կանոններին ծանոթ լինի, եւ գիշեր ու զոր դրանց վրա արթուն մնալով մտածի, չի, որոմը տեղ չի գտնի իր մեջ, որովհետև անմիջապես որոմը կճանաչի եւ կմերժի, բայց քանի որ քնած ենք, թմրած ենք, անտարբեր ենք, ամեն տեսակ զիբիլ բերում են ծորենի փոխարեն, մեզ կերցնում են, ու մեզ հետ ինչ ա կատարվում, մեր գլուխները սկսում ա պտտվել։ Այս աշխարհի տարբեր տեսակի գայթակղությունների մեջ։ Եվ հետո պարզվում ա, որ այդ ամեն ինչը մի օր պիտի փսխենք, երբ որ կանգնենք Աստծո դատաստանին։ Եվ պիտի ասենք, վայ մեզ, էս ո՞նց եղավ, էս ո՞նց պատահեց, որ էս օրն ընկանք։ Ով որ լսելու ականջ ունի, ասում ա, թող լսի։ Եվ մեր Տերը իր բացատրության վերջում ինչ է ասում։ Հրեշտակներին կուղարկեն և նրանք կհավաքեն արքայությունից բոլոր գայթակղությունները և նրանց, որոնք անօրենություն են գործում։ Ուրեմն լավ իմանանք, եթե գայթակղում ենք կամ գայթակղում ենք, եթե անօրենություններ են գործում, ինչ-ինչ բաներից ելնելով, եթե Աստծո պատվիրանը խափանում ենք, Աստծո օրենքներին հակադրվում ենք, մեր սրտի ուզածը անելու համար, ինչ պիտի լինի, նրանց կգցեն ոցավար հնոցի մեջ և այնտեղ կլինի լաց և ատամների կրճտում։ Այն ժամանակ արդարները, որոնք չեն գայթակղվի, որոնք չեն հրապուրվի, որոնք Աստծո օրենքների չեն շեղվի, որոնք սոված կմնան կմեռնեն, բայց Աստծո պատվիրանին հավատարիմ կմնան, երկնքի արքայության մեջ կծագեն, ինչպես արեգակը, ով որ լսելու ականջ ունի, թող լսի։ Ամեն։ Եվ դու մեզ համարձակազային բարբարով, բանալս վերանս մեր, խարդալս կեզ երկնավոր հայ, երկեր և ասեր։ Yeah.
Thank you.
Amen.
Եվ երես խաղության ստեր ավաչեսուկ ընկալկեցոյի ողորնյա։ Եվ պարքոր եվ որտվոր եվ որտիսս խողարժն եվ իրեն։ Եվ ավիտյան ես խավիտյանից, ամեն։ Ամեն։